Ярни кристаллайн хамовжур патмакан ахпюриц. Ված էս համաձայն եմ գործընկերոջս հետ, որ հրեալ ընդդիմությունը համախմբված է ֆիզիկական ընդդիմությունը, ֆիզիկական այդ համախմբվածության մասին։ Երևի թե շուտով կլսենք, բայց այստեղ խնդիրը կայանում է նրանում, թե ով է լինելու այն քաջմարդը, ով այս ավերակներից հետո կարողանա ղեկավարել այս երկիրը, գոնե կանգնեցնել ոտի։ Այստեղ գաղափարը պետք է մեկը լինի, այո, հեռացնել իշխանությանը, բայց բերել իշխանության այն մարդուն, ով կվերականգնի մեր պետականությունը։ Քանդվել են ցանկացած ինստիտուտներ։ Գիտեք, այդպեսի կոնկրետ ես Ռոբերտ Քոչարյանն եմ տեսնում եղածների մեջ, բայց թե ոնց կլինի, կարծում եմ դեռ ոչ ոք չի կարող ասել, ու ինձ համար մեկ է, դա կլինի Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Մարտիրոսյան Մարտիրոսը, թե Պողոսյան Պողոսը, ինձ համար կարևորը իմ երկիրը մնա երկիր, իմ երկիրը ունենա պետականություն, իմ երկրի ինստիտուտները բոլորը գործեն, իմ երկրի քաղաքացին իրեն վստահ զգա, իմ երկրի քաղաքացին իրեն լավ զգա ինքը իր երկրում, ու որպես իզգոյ չվախենա այլ երկրներ գնալ, օրինակ ասենք Վրաստանի նման երկիրը, որ այսօր ասում է քո երկիրը իզգոյ է, ես քո երկրից ոչ մեկ չեմ թողնի ներս։ Դա իմ համար ամոթ է, դրանից այն կողմ ինձ համար ամոթալի ոչինչ չկա։ Չգիտեմ, 5 տարեկան երեխան կղեկավարի երկիրը, ինձ համար միևնույնն է, կարևորը իմ երկիրը ունենա պետականություն, կարևորը իմ երկիրը ունենա խաղաղ սահմաններ, կարևորը իմ երկրի քաղաքացին իրան լավ զգա։ Այո, իսկապես լինի հպարտ քաղաքացի, ոչ թե չակերտավոր, ոնց որ Նիկոլ Փաշինյանն ասում, չակերտավոր հպարտ քաղաքացի։ Իսկ ինչ խոսքը վերաբերվում է պարոն Վարդանյանի ասած գումարներին, երեք պարոն Վարդանյան ինչ որ նյութ էին նայում, որտեղ մեր երկրի վարչապետը շատ հպարտորեն ելույթ էր ունենում, որ վերին կարմրախփիրում այսքան գումար ենք ծախսել ասֆալտեի տաշում, չգիտեմ այնքան գումար, մարդը ոչ մի ձեռքբերում չունի, բացի պարտքով ասֆալտ փռելուց, այդ էլ երևի, հա, այդ էլ երևի փռումա, որ հետո մեզ շատ հեշտ է ասֆալտի վրա փռել, դրա համար երևի պետք է գոհ լինենք, որ փափուկ ասֆալտի վրա ենք փռվելու։ Ավելին ասեմ, ես վերջի մի քանի ամիս անընդհատ պնդում եմ, որ այս կառավարությունը ընդունել է աշխատելավի, հետարքիր աշխատելավը, իրանք քաղաքային շինարարության գրեթե բոլոր ոլորտներում ունեն շատ լուրջ նվազում, բացառությամբ ասֆալտ փռելու։ Հա։ Եվ ընդհանուր առմամբ ձեզ ասեմ, որ շինարարության ոլորտում Հայաստանի այս տարի գրանցվել է շուրջ 20% նվազում, այսինքն իրականությունը շատ ավելի պարզ է, աշխատանք որպես այդպիսին կատարվում է շատ ավելի քիչ, շատ ավելի քիչ, կամ 2017 թվականին, բայց ցուցադրվում է շատ ավելի շատ, կամ ցուցադրվում է 17-ին։ Մեր ժողովուրդը ուղղակի պետք է հասկանա, որ իշխանությունը զավթած անձինք դիմում են բոլոր տեսակի մանիպուլյացիաների, մանիպուլյացիա է նաև Նիկոլ Պաշինյանի հակած շորերը, հա, որ քննարկման թեմա դառնա իր կրծքերը, ոչ թե երկրում կատարվող պրոցեսները։ Սա ամեն ինչը մանիպուլյացիա է։ Չէ, իրոք ասում, երկիրը վերածվել է արդեն խեղկակակության։ Այս տպավորությունն է, որ հատուկ է արվում։ Իհարկե հատուկ է արվում։ Շեղում են, հասկանում եք, օրինակ Ռոբերտ Քոչարյանի ՌԲԿ-ի հարցազրույցի օրը Նիկոլ Փաշինյանի տիկինը հագնում է զինվորական ապուստներ, ավտոմատներով նկարները հրապարակում։ Այսինքն ժողովրդի ուժ, ես ցավում եմ, որ մեր ժողովրդի ուշադրությունը ստացվում է շեղել նման բաներով, սա իրոք ցավալի է, սա ժողովրդի մակարդակի մասին է ասում, բայց ժողովրդը պետք է երբեւջո ուշքի գա, հասկանա, որ չի կարելի նման բաներով ուշադրությունը շեղել, պետք է ուշադրությունը պայել կարևորագույն խնդիրների վրա, Արցախի հետ հարաբերություններ, Ռուսաստանի հետ հարաբերություններ, Ռուսաստանի հետ հարաբերությունները ասացիք, եւ ոչ շնորհավորեցին Ռոբերտ Քոչարյանին, հետո ինչ որ արտահոսման արեց, ասում եմ հիշեմ։ Արտահոսություն։ Նայեք, Ռուսաստանը խոսակցություն ունեցա Պուտին։ Ես պատկերացնում եմ ԱԱՑ-ային քննիչի դեմքը, որը գաղտնալսում էր այդ զանգը, ես ուղղակի պատկերացնում եմ, թե ինչ արժանք էր նա ապրում, երբ որ գաղտնալսում էր Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի խոսակցությունը։ Սա իհարկե ես չեմ ասի, սա մեսիջ էր, սա մարդկային քայլ էր, որ առաջի անգամ չէ, որ արվում է, գաղտնիք չէ, որ Ռոբերտ Քոչարյանը Ռուսաստանի Դաշնության նախագահ մտերիմ ընկերներ են, բայց սա նաեւ ուղերձ է Նիկոլ Փաշինյանին եւ հասկացնելու, որ գիտես ինչ, այն ամենի ինչ որ դու անում ես, դա չի կարող ազդել առաջի հերթին մարդկային հարաբերությունների վրա, եւ գնահատումը նախագահ Քոչարյանի որպես անձ Պուտինի մոտ երբևիցե չի փոխվել։ Սա շատ կարևոր է հասկանալ, եւ ես նորից եմ ասում, որ ես ցավում եմ, որ մեր ժողովուրդը տրվում է իշխանության կողմից տարվող սանդրանքներին, քարոշական սանդրանքներին, եւ փոխանակ օրինակի համար նայել
Robert Kocharyani RBK-ին թված հարցազրույցը կամ Սերժ Սարգսյանի օրինակի համառասուլիսը դիտում են շատ կներեք նորից ասելու համար վարչապետի կրծքերի չափի մասին պատմող նյութեր կամ այլ իր ընտանիքի հետ կապված բաներ։ Ես դեռ համաձայն չեմ ժողովուրդ ասած բառին, որովհետև իրական ժողովուրդը չէ, ամբողջը, եկեք սենց անվանենք, հա, որովհետև ժողովուրդը ինքը հասկանում է ինչա կատարվում, իսկ ամբողջը այն ով որ պաշտում է Նիկոլին ու իր ամենայն հայոց կնոջը, չգիտեմ, որ գնաց ինչ-որ գրավեցի հողերի, ես մինչեր արեց, նրանք լրիվ տարբեր են։ Այստեղ հակառուսական մի նորություն ասեմ, որը ես դեռ չեմ հրապարակել, ուրեմն Արսեն Թորոսյանի և վարչապետի որոշմամբ նոր ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրեն է նշանակվել Հովհաննես Մադոյանը։ Հովհաննես Մադոյանը ինքը բժիշկ է, սնվել է բավականին երկար տարիներ ռուսական ինչ-որ ՀԿ-ներից, որպես ռուսական քարոզ, բայց իրականում Հովհաննես Մադոյանը ինքը սորոսական է, Հովհաննես Մադոյանը LGBT համայնքի ներկայացուցիչների հետ շատ մտերիմ կապեր ունի, Հովհաննես Մադոյանը ունի լուրջ հարաբերություններ և սորոսական տարբեր ՀԿ-ների հետ, իր այժմ էլ նաև ինքը բավականին նյութեր ունի տարածած սորոսական, այդ բացահասարակություն ՀԿ-ի կազմակերպության հետ կապված, և նաև շատ լուրջ պաշտպան է LGBT համայնքի ներկայացուցիչների հետ, կան էլի բազմաթիվ փաստեր, ինչի մասին շուտով կխոսեմ, և ես գտնում եմ, որ դա մանիպուլյացիայի մի ձև է, որ իբրև թե ռուսական կապերը ուզում ենք ամրացնենք, չգիտեմ ինչեր, նշանակել ենք այն մարդուն, ով ռուսական տարբեր ծրագրերից է օգտվել, բայց իրականում այդպես չի։ Այո, ես համաձայն եմ պարոն Վարդանյանի հետ, այս ամենը արվում է այդ ամբողջին շեղելու համար, բայց ախր ամբողջն էլ պարոն Վարդանյան, այնքան քիչ է մնացել, եթե պետք է մենք ժողովրդով նայենք այդ ամբողջի այդ շեղվելուն, ուրեմն մենք էլ ենք դառնում ամբողջ, մենք չպտի արդեն նայենք այդ ամենին, մենք պետք է գործենք, մենք պետք է պայքարենք, մենք պետք է իրականության մասին խոսենք, միգուցե այդ ամբողջն էլ մեր ազգից է, կարողանանք այդ դարձի վերել։ Մեր աշխատանքի արդյունքում այդ ամբողջն է պետք է դառնա ժողովուրդ, ազգ, քանի որ ստացել է։ Պարոն, եկ ավելացնեմ, շնորհակալություն։